Papa to think them. Բոլոր մարդիկ, ինչպես ես, Քրիստինա և Դիանան կարողանում են քայլել։ Սակայն մենք հասցրել ենք իմանալ, որ ոչ միայն մենք ենք քայլում, այլև ռոբոտները։ Նրա համար մենք կօգտվում ենք նրանց մուտք շարժում և մոտոր շարժիչ բլոկներին։ Ռոբոտները կարող են նաև պտույտ կատարել և դրա համար երկու եղանակ կա։ Առաջինը pointer-ն է, երբ ռոբոտը կանգնեցնում է մեկ մոտորը, իսկ մյուսով պտտվում կամ ձա, կամ էլ այդ։ Հիմա որոշակի ճանապարհին, որոշակի վերջնակետին։ Հիմա մի քիչ լավ չաշխատեց մեր ռոբոտը, բայց կտեսնենք նախագծի վերջում, թե ամբողջ բոլոր ռոբոտները հետ ինչպես է այն աշխատում։ Նա շարունակում է գնալ սև գծով, ես եթե ճիշտ է, այսինքն Բարձես, ես Հայկն եմ, ինձ բաժին էր ասել մոդելավորել կղզուային բնակիչների շարժը, որոնք զբաղված են պատրաստելով ու տեղափոխելով, բայց քանի որ իմ ռոբոտը իրենից ներկայացնում է մոդել, նա միայն կարողանում է երբեմն կատարել արցանիկների տեղափոխում, չնայած մեկ-մեկ լավ չի աշխատում, կախված միջավայրի պայմաններից, բայց տեսնենք, թե ինչ է նա անում։ Առաջին անգամ նա ժամանելով կղզի, անցնում է միանգամից իր գործին։ Այստեղ դասավորված արցանիկներից նա պետք է որևէ մեկը վերցնի և տանի համապատասխան տեղը։ Դրա համար նա ունի հատուկ պատրաստված ձեռք։ Վերցրեց արցանիկը, հիմա պետք է տանի համապատասխան տեղում դնի։ Դե իհարկե տեսնենք ծրագիրը մեկ-մեկ այնքան էլ լավ չի աշխատում, բայց մենք կփորձենք շրկել այդպիսի սխալները։ Եվ նաև մեր իմ ռոբոտ ռոբոտի նպատակը այն է, որ ինքը այսպասից շարունակելով գնա, ծառերը հաճախ չի, այսինքն մուայների օրինակով ծառերը կտրի, և բոլոր ծառերը կփորձեն, նա պետք է գա այստեղ մահանա, գերեզմանոցներ։ Ոգևոր ենք մեր ռոբոտին։ Եթե ամենից բարի հաջող ստացվի, պետք է մեր ռոբոտը վերջին գա, խոչընդոտը բարձրացնելուց հետո աշխի և գերեզմանոցում մահանա։ Շարունակ ջուրը։
ճանապարհել, մենք ուզում ենք խաբել, բայց չստացվեց։ It's unbelievable.